Այն ինչ որ մենք ենթադրում ենք, դա որոշակի հիվանդագին ուղղացում ունեցող ծիսակարգ է եղել, որը դրսևորվել է նաև մի շարք այլ գերեզմանատներում, որքանով ես եմ տեղյակ հանրապետության մի շարք այլ գերեզմանատներում, մարդիկ եկել են տաքացված մոմով արդեն պատրաստի, երևի այս տարածքից, այսինքն կենտրոնական մուտքից չեն եկել։ Այս տարածքում ինչ որ մի տեղից եկել են, տաքացված մոմը շաղ են տվել գերեզմանակարերը և շատ արագ հեռացել են։ Այսինքն եղել է մոմա նման նյութ, ոչ թե ներկ։ Չէ, մոմ է, հաստատ մոմ է, մենք մեր աշխատակիցները ամբողջ գիշեր հավաքել են, մաքրել են այդ մոմը։ Այսինքն դեպքը կոնկրետ երբ է տեղի ունեցել ուսադրությունը։ Ու չէ, երեկոյան ժամի 9-ի սահմաններում եւ 3-3-ին ու ամբողջ գիշեր մաքրել են աշխատակիցները այդ մոմը։ Հսկողության հետ կապած այստեղ հսկողություն է բնականաբար սահմանվում եւ պահակախում վեգործում, ինչպես է դա հնարավոր։ Այսինքն հսկողությունը գուցե թույլ է այստեղ։ Չէ, թույլի, ախր տեսեք, նայեք, տարածքը տեսեք ինչ հսկայական տարածք է։ Այս տարածքի վրա, եթե մենք էլի շարժվենք խելագարության կանխավարկածով, ապա պետք է բերենք մտածենք, որ ամեն օր կան ինչ որ մեծ քանակությամբ մարդիկ, ովքեր ունակ են սրբապղծություն անել։ 27 տարի նման դեպք չի եղել այստեղ։ 27 տարի։ Այսինքն ցանկացած բանական մարդ ունի պատկերացում, որ Երևանը ռեմվարնա, որտեղ նման դեպքեր ուղղակի չեն կարող լինել։ Ցավոք սրտի հիմա պարզվում է, որ եղել են, բնականաբար ծառայությունը կուժեղացվի, վերահսկողությունը կուժեղացվի եւ բնականաբար մենք միջոցներ կձեռնարկենք, որպեսզի այսպես կարգի սրբապղծությունները, բայց դա նաեւ հասարակության խնդիրն է, ու ես օգտվելու առիթից ուզում եմ դիմել, հա, մեր հեռուստադիտողներին կամ ձեր ընթերցողներին, որ եթե ունեն տեղեկատվություն, ովքեր կարող են լինել, ապա հայտնեն պաշտպանության նախարարությանը։ Պաշտպանության նախարարությունը այս պահին այս գործի առնչությամբ ինչ-որ քայլեր արդեն բնականաբար ռազմական ոստիկանություն այստեղ եւ արդեն միջոցներ ձեռնարկում է։